Կառավարության արտահերտնիստում արտակարգ դրության ժամկետը սահմանվեց այսօրվանից մինչև ապրիլի 14-ը։ Այս ընթացքում ստեղծվում է պարետատուն, որը կղեկավարի Տիգրան Ավինյանը։ Պարետատան աշխատանքները կսպասարկի վարչապետի աշխատակազմը և Տիգրան Ավինյանի գրասենյակը։ Պարետատան կազմում ընդգրկվում են Հայաստանի Հանրապետության վարչապետի աշխատակազմի ղեկավարը, Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների, առողջապահության, ֆինանսների, էկոնոմիկայի, տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարները։ Այսպիսով Հայաստանի պետական սահմանների բոլոր անցակետերում սահմանվում է տեղաշարժի հատուկ կարգ։ Կարգելվի այն օտարերկրյա քաղաքացիների մուտքը Հայաստան, որոնք վերջին 14 օրերին գտնվել են համաճարակային առումով սուր իրավիճակում գտնվող երկրներում։ Այդ երկրների ցանկը կորոշի Տիգրան Ավինյանի գլխավորած պարետատունը։ Այդ կետի վերաբերյալ մտավախություն ուներ Զորա Բնացականյանը։ Այսօր մենք ունենք մի դինամիկա, մի ուղղությամբ, վաղ ունենք մյուս ուղղությամբ, և այդ ցանկը կարող է փոխվել բավական արագ, կարող է փոխվել յուրաքանչյուր ուղղությամբ, ու մենք չենք կարողանալու սա կառավարել։ Զորա Բնացականյանը առաջարկեց օտարերկրյա քաղաքացիներին արգելել մուտք գործել Հայաստանի տարածք և բացառության ցանկ կազմել, թե ովքեր կարող են գալ Հայաստան և ովքեր կարող են դուրս գալ Հայաստանից։ Առողջապահության նախարարը պնդեց, որ դա թույլ չի տա ճկուն գործելու։ Վաղը պետք է Իսպանիայի քաղաքացիներին արգելել, կարգելենք Իսպանիայի քաղաքացիներին նույնպես, այսօր պետք չի, այսօր դեռ չեն կարգել Իսպանիայի քաղաքացիներին։ Կարգավորումը օրացուցային ժամկետով է գործելու, այսինքն 00-ից 24:00։ Մոտավորապես 70-ից ավել երկրների հետ մենք ունենք Հայաստան ժամանելու և Հայաստանում վիզա ստանալու, այսինքն տեղում վիզա ստանալու իրավունք։ Եվ այդ մարդկանց կառավարելը 118 երկրից կառավարելը մարդկանց դինելու հաշվապահ։ Ի վերջո Զորա Բնացականյան առաջարկեց ընդմիջում, որի ընթացքում որոշումը լրացվեց, այսպիսով Հայաստանի Հանրապետության տարածքը կարողանան մուտք գործել օտարերկրացիները, եթե սուր համաճարակային երկրներից չեն գալիս։ Անցակետով արգելվում է Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն չունեցող այն անձանց մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք, որոնք Հայաստանի Հանրապետության տարածք են մուտք գործում պարետի որոշմամբ սահմանված համաճարակաբանական լարված իրավիճակ ունեցող երկրների տարածքների ցանկում ներառված երկրներից։ Հայաստանի Հանրապետության բոլոր քաղաքացիներին առանց բացառության թույլատրվում է մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների ընտանիքի բոլոր անդամներին, անկախ նրանց քաղաքացիություն, թույլատրվում է մուտքը Հայաստանի Հանրապետության տարածք։ Հայաստանի տարածք մուտք գործելուց հետո անհապաղ կիրականացվի հատուկ զննություն։ Ախտանիշների առկայության դեպքում քաղաքացիները կհոսպիտալացվեն։ Սահմանափակումներ կարող են կիրառվել նաև Հայաստանի վարչական սահմաններում, այսինքն վարչական սահման մուտք գործելու և դուրս գալու սահմանափակում կարող է կիրառվել։ Համայնքի վարչական սահման մուտք գործելու և վարչական սահմաններից ելք կատարելու հատուկ ռեժիմ, բացառությամբ առաջին անհրաժեշտության ապրանքների, պարագաների, սննդամթերքի, դեղորայքի, վառելիքի մատակարարման դեպքերի։ Հայաստանի ամբողջ տարածքում արգելվում է հավաքների և գործադուլների կազմակերպումը և անցկացումը, արգելվում է նաև հանրային միջոցառումների կազմակերպումը, հանրային է համարվում այն միջոցառումը, որին մասնակցում է 20-ից ավելի քաղաքացի։ Կրոնական ծիսական միջոցառումները, համերգները, ցուցահանդեսները, ցուցադրությունները, թատերական ներկայացումները և սպորտային, մշակութային, կրթական այլ միջոցառումները։ Գրյակատրողական հիմնարկներում և ձերբակալվածներին պահելու վայրերում արգելվում է հանձնունքներ, ծանրոցներ և փաթեթներ ստանալը, տեսակցություններ ունենալը, կրոնական ծեսերի կազմակերպումը։ Զինված ուժերում արգելվում է շարքային և սպայական կազմերի պարտադիր զինծառայողների արձակուրդը, ծանրոցներ և փաթեթներ ստանալը և ուղարկելը, տեսակցություններ ունենալը, բացառությամբ տեսազանգից օգտվելու դեպքերի։ Այս ընթացքում կդադարեցվի ուսումնական հաստատություններում ուսումնական գործընթացը բացառությամբ հեռավար ուսուցման, սահմանափակումը չի տարածվում միայն ռազմական ուսումնական հաստատությունների վրա։ Զորա Փարոյան, ժամը լրատվական։